Ողջույն հեռուստատ տողներ, օրը 4:07-ի է զանշանակում է մեր շոու հեռուստատ ծրագրի ուղիղեթերում հյուրասրահը, եւ մենք բարբերաբար խոսում ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ, առանձնահատուկ մշակույթի վերաբերյալ, երկարվեստի, պարարվեստի, մի խոսքով։ Արդեն բազմիցս ձեզ տեղեկացրել եմ, որ փետրվարի 17-ին Glendale Beyond the Stars թատերասրահի դահլիճում տեղի կունենա հրաշալի համերգային երեկո, Կարին ավանդական երգի բարի համույթի, այսպես ասած, համերգային ծրագիրը կդիտեք դուք, եւ բարբերաբար ձեզ տեղեկացրել եմ, որ Թոմսերի համար զանգարեք 265-0506 հեռախոսահամարով։ Այսօր պարզապես ես եւս մեկ անգամ պետք է հիշեցնեմ, որ տեղերը սահմանափակ են, շտապեք ձեռք բերել Թոմսեր, եւ իհարկե այսօր իմ հյուրն է Կարին ավանդական երգի բարի խմբի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանը, որը ժամանել է Հայաստանից, եւ մենք խոսելու ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ, աշխատում ենք ուղիղ եթերում, կապաստատեք մեզ հետ եւ իհարկե փորձեք նաեւ ձեզ հետաքրքրող հարցերի պատասխաններն իմանալ հենց պարոն Գինոսյանից։ Ողջույն պարոն Գինոսյան, ինչպե՞ս է։ Շնորհակալություն։ Մեր շոու։ Շնորհակալություն։ Բարի գալուստ մեր շոու եւ իհարկե բարի գալուստ Միացյալ Նահանգներ, եւ շատ լավ է, որ եկել եք, եւ բարբերաբար այսպիսի հյուրեր դիմավորել Հայաստանից եւ կոնկրետանալ մշակույթի հետ կապված շատ հաճելի է եւ տրամաբանական, ինչու, որովհետեւ այսօրվա մշակույթը կարծես թե մի փոքր այն չէ, ինչի մասին մենք միշտ երազել ենք, եւ այնուհանդերձ դուք մեծ ուժեր եք ներդնում, գործունեություն եք ծավալում, որպեսզի կարողանաք մշակութային կյանքը դարձնել լիարժեք, մանավանդ ավանդական տարբերակներում։ Ինչ է կատարվում ըստ ձեզ։ Կարծում եմ դրամաբանական շարունակություն է այն հեղեղի, ինչ որ կատարվեց անկախության ձեռքբերման հետ, այսինքն խորհրդայինության փլուզումից հետո, այսպես դրսից մի հեղեղ եկա, որը ոչ այլ կերպ քան մշակութային ինտերվենցիա պետք է կոչել, եւ շատ դեպքերում պետք է ասել, որ օտար ուժեր փորձում են նաեւ մեր մշակույթի աղճատման միջոցով մեր ազգային տեսակը խաթարել։ Այդ է պատճառը, որ մենք լծվեցինք այն աշխատանքին, որպեսզի կարողանանք մեր լավագույն երաշտական պարային նմուշները փրկել, պահպանել, բեմ բարձրացնել եւ անպայման վերադարձնել ժողովրդին, որովհետեւ այն մշակույթը, որը կոչվում է ազգային ավանդական մշակույթ, եւ երկը պարը, դա կենցաղի մշակույթն է, որը մեր ծիսակարգի անբաժանելի մասն է եղել։ Այս առումով դեռ առաջի խնդիրն է, առաջի աստիճանն է, որ մենք կարողանանք այն փրկենք եւ բարձրացնենք բեմ։ Երկրորդ աստիճանը եւ ամենակարևոր խնդիրը վերադարձնել այն ժողովրդին, որպեսզի իր հետագա ծիսական առողություններում օգտագործեն այն պարանմուշները, ինչ որ հազարամյակներ շարունակ օգտագործել են մեր պապերը։ Շատ լավ է, շատ հետաքրքիր է, բայց ինչքանով է դա այսօր հետաքրքիր ժողովրդին։ Ես կարծում եմ, մենք այս վերջի անկախության ձեռքբերումից հետո բոլորս կարծես թե միանգամից սկսել ենք հայրենասիրությունը գովել, բայց չհասկանալ դրա խորի մասը։ Բոլորս սկսել ենք ազգային խոսքեր ասել, բայց չկարևորել այդ երևույթը, եւ ընդհանուր առմամբ սկսում ենք ավելի այսպես ազգայինին, ազգային, ազգային, մենք հայերս, հայերս, մենք, բայց երբ որ գալիս է իրական մշակույթի արդեն լիարժեք ներկայացման տեղը, կարծես թե մենք ազգովի այդտեղ չենք ուզում լինենք։ Այսպեսի մի անիմաստ սինդրոմ կա կապված երաժշտական աշխարհի հետ նույնպես, ընդհանրապես երկարվեստում շատ խառն է դրությունը, ինչպես է հիմա պարարվեստում իրավիճակը։ Հա, կարծում եմ, չի կարող առանձնացված ինչ-որ մի ոլորտ լինել, եւ եթե դա տիրում է ինչ-որ մի ոլորտում, ապա դա կարելի հասկանալ, որ դա մանրանկարի ինչ-որ մի կտորն է, եւ դա ընդհանուր մանրանկարի կարող ենք այսպես ասել ներկայացնող ինչ-որ մի մասը լինել, եւ բոլոր ասպարեզներում դա պիտի որ արկա լինի։ Չի կարող պարարվեստը առանձնանալ մնացած մշակույթներից իր տեսակով պահպանելու։ Իհարկե կարող են լինել առանձին մարդիկ, որոնք չանք թափեն, որպեսզի յուրաքանչյուր իր ոլորտում ինչ-որ մի բան շտկի։ Եվ կարծում եմ, որ պետք է առաքելությունը յուրաքանչյուր ասպարեզում լինեն մարդիկ, եւ իհարկե ամենակարևորը դա իշխանության առաքելությունն է, եւ իշխանության կողմից պիտի մշակվի հստակ մշակութային քաղաքականություն։ Վերաբերմունքը ցավոք սրտի շատ դեպքերում ցյուր է, իհարկե դա բոլորին չի վերաբերում, բայց մեծ մասամբ, ասենք, շատերը ասում են, մենք լավ ենք վերաբերվում պետք է ազգայինը, բայց ցավոք սրտի ազգային անավարտ մշակույթը մրցունակ չէ։ Ես պետք է մեջ բերեմ երկրորդ դարի պատմիչ Լուկյանոսի, հույն պատմիչ Լուկյանոսի խոսքերը, որը ասում էր, ահա Հռոմը գնում է դեպի կործանման, որովհետև Հռոմի երկիշները դադարել են դաստիարակելուց եւ միայն զվարճացնում են։ Կարծում եմ, մեզ անկախ Հայաստանին առավել քան պետք է դաստիարակիչ մշակույթ եւ ոչ թե զվարճացնող։
Զվաճանալու մշակույթ աշխարհը միևնույն է մեզ պարտադրելու է, և իսկ մեր տեսակը պահպանելու համար դաստիարակիչ մշակույթը առավել քան անհրաժեշտ է, և եթե նույնիսկ այսօր այդ մշակույթը մրցունակ չէ համաշխարհային մշակույթի այլ գանձերի հետ, ապա կարծում եմ, և Կոմիտասը ապացուցել է, որ ճիշտ վերաբերմունքի դեպքում այն ոչ միայն համաշխարհային մշակույթին կարող է մրցունակ լինել, այլ կարող է համաշխարհային մշակույթի գանձարանը լիարժեքորեն հարստացնել։ Եվ այս առումով, եթե մենք նույն նմանատիպ վերաբերմունք ունենանք և պետական մոտեցումը, պետական հովանավորությունը ցուցաբերենք մեր ազգային մշակույթին, ապա վստահ եմ, որ այն ոչ միայն մրցունակ կլինի, այլ կլինի այն արժեքը, որով ոչ միայն հայերը կհպարտանան։ Պարոն Գինոսյան, դուք այս ամենի մասին խոսում եք, բարձրաձայնում եք, տեղեկացնում եք, որ այս ամենը մենք կորուստ ենք ապրում, արդեն ժողովուրդ կամ թեկուզ կառավարություն կամ իշխանություն, արտացեք, ես ինչ է կատարվում։ Իհարկե շատ, ինչպես են արձագանքում ձեր ասելուց հետո։ Շատ իշխանավորների համար միգուցե ես ամենափշոտ մտավորականներից եմ, որը չի ցանկանում լռել, որովհետև իրոք մտավորականների նաև խնդիրն է, այսինքն երկու օղակ առավել պատասխանատու են մշակույթի ճիշտ կերտվածքի համար, դա իշխանությունն է, որը իր մշակութային քաղաքականությունը պիտի ձևավորի, և իհարկե մտավորականությունը, որը պիտի բարձրաձայնի մշակույթի ասպարեզում, ազգային գաղափարախոսության ասպարեզում եղած բաց թողումները, թերացումները, և ինչ պետք է շտկվի։ Այս առումով մենք ոչ միայն բարձրաձայնում ենք, այլ նաև փորձում ենք մենք ինքներս անել այն, ինչ որ անհրաժեշտ է ազգային մշակույթում անել։ Այնինչ որ դուք ասում եք, որ շատ հաճախ դա ավելի խոսքի վրա է արտահայտվում, կարծում եմ պետք է համեմատության համար ասել, ինչ որ մեկի համար դա արտաքին հանդերձանք է, հայրենասիրությունը կամ ազգային մշակույթը, իրականում դա պետք է լինի հոգեկերտված։ Որովհետև կարծես թե երբ որ խոսում ենք ազգային արժեքներից, յուրաքանչյուրը խոսքի հետ մեկտեղ այնպեսի ոսկեղենիկ տեքստեր են արտահայտում հայրենասիրության, ազգասիրության, ավանդապաշտության վերաբերյալ, բայց երբ որ գալիս է հենց այդ ազգասիրության, այդ հայրենասիրության, այդ ավանդապաշտության իրական տեղը, այնտեղ ոչ մեկ չկա, դատարկ է։ Պիտի նժդեի բարերը մեջ բերեմ, երբ խոսքը ցրպազնորեն բարձր առարկաների մասին է, խոսքիդ վրա և սրտիդ և մտքիդ արյան հետքերը պիտի լինեն։ Եթե դուք ուշադիր լինեք ասացողին, թե ինչ կերպ է նա արտահայտում, դուք կհասկանաք, նա իր խորոտ սրտ է դա ասում, թե ուղղակի իր համար պլակատ է դա, իր համար լոզունգային է, բայց ոչ իր տեսակը։ Պետք է մարդկանց ճանաչել իրենց գործերով և ոչ իրենց խոսքերով, և եթե գործ է անում այդ մարդը, կարող է ընդհանրապես չբարձրաձայնել։ Բայց ցավոք սրտի նաև Հայաստանում, ասենք, շատ լուրջ մտավորականներ կան, որոնց երբեք եթեր չեն տրամադրում, երբեք նրա մասին լուսաբանում, իհարկե, ոչ թե ազատ խոսքի, այլ ուղղակի այդ մարդը հանդեսված է, ասենք, Դանիել երաժիշտը, որը հանրապետության վաստակավոր գործիչ է, և այլն, և բացի դրանից կոնսերվատորիայի պրոֆեսոր, հարյուրավոր երգեր, շարականներ է փրկել մահանալուց, նրան հազարից մեկ կարող եք տեսնել եթերում, իսկ շատ կներեք, պորտը բաց մի աղջիկ, օրը 17 անգամ յուրաքանչյուր ալիքով կարող է երևալ եթերում։ Հիմա այդ պորտը բաց աղջիկան ավելի է հետաքրքիր հանրությունը ուշադրությամբ հետևում, քան ասենք Դանիել երաժիշտի խոսքին, ինչից է դա եկել, այդ ինչն աստեղ, անդաստիրակության խնդիրը, թե ասենք կոնկրետ, չգիտեմ, լճացման տարբերակը, թե միանգամից ինչ-որ մենք շատ սիրեցինք օտարամոլությունը կամ չգիտեմ օտարավիճակը, այ ինչն է սա կոնկրետ, ուզում եմ հասկանալ։ Ես վախենալու բաներ կարող եմ ասել ձեզ համար, հանրության համար, ես վստահ եմ, որ սա հոգու թմրանյութ է, այն ինչ որ դուք ասում եք, այդ կեղծ մշակույթը, որը մշակույթ չի կարելի կոչել, հիմնականում նաև շոու բիզնեսը, դա կեղծ մշակույթ է, որը չի կարող հոգևոր արժեք լինել, և սա կարծում եմ հոգու թմրանյութ է, և հաճախ երբ որ ասում եմ, որ հասարակությունում դրա պահանջարկը կա, հասարակությունում նաև թմրանյութի պահանջարկը կա, բայց չեք մատուցում, չէ՞ դա, այսինքն պետք է պետությունը նախև առաջ հասկանա ինչը պիտի մատուցվի։ Մենք չենք սովորեցնում այլ մշակույթ, դպրոցում սովորեցնում ենք մաթեմատիկա, ֆիզիկա, սովորեցնում ենք աշխարհագրություն, այնինչ որ պետք է վաղվա քաղաքացի կերտելու համար, և նույնը պիտի լինի մշակույթի առումով, և ոչ թե տրվի այն, ինչ որ վաղը փչացնում է այդ մարդուն որպես ազգային տեսակ, և իր մշակույթը չկրող մարդը չի կարող լիարժեք Հայաստանի քաղաքացի լինել։ Հասկանալի է, բայց այսպեսի մի բան կա, հիմա ասենք կա նոր սերունդ, չէ՞,
անկախության հետ մեկտեղ մեծանում է նոր սերունդ, կամ կարծես թե Սփյուռքում արդեն ձևավորվում է նոր սերունդ, հայկական նոր սերունդ, հայեցի նոր սերունդ, ու ընդհանուր այսպես հերոստատեսության ոլորտում աշխատելով բնագավառում հասկանալի է դառնում, որ ավելի թեթև բաներ են մարդիկ ուզում անկախ ամեն ինչից։ Այդ թեթև արտահայտությունը շատ է մտել մեր առօրյայում, ու շատ կա այդ թեթև, վայ թեթև երբ լինի, վայ թեթև բար լինի, վայ թեթև չգիտեմ ինչ լինի, ամեն ինչ իշխոր թեթևացրել են, այդ թեթևացրել են։ Հետո որ գալիս են կոնկրետ, ասենք, մշակութային մարդիկ այստեղ եթերների, ասում են՝ դե իհարկե պետք է այսպես էլ լինի, ասենք, հինը մի փոքր պետք է ժամանակակից դարձնել եւ այլը եւ այլը։ Այ ավանդական բաները հնարավոր է ժամանակակից դարձնել, այսինքն քայլեր արվում են նման բան, թե ինչ որ ֆարսա կամ չգիտեմ ինչ լինի։ Գիտեք, կարծում եմ, որ մաշտոցին ժամանակակից դարձնել չի կարելի, եւ նարեկացու հավուն-հավունը ժամանակակից դարձնել չի կարելի, եւ թյուրիային վերաբերմունք, երբ որ ասում են ժամանակակից մշակույթ եւ ինչ, չկա ժամանակակից մշակույթ։ Ինձ համար կոնկրետ, կարծում եմ, յուրաքանչյուր ճիշտ մտավորականի, ճիշտ արվեստագետի համար կա երկու տեսակ մշակույթ՝ հավեր եւ ժամանակավոր, ոչ թե ժամանակակից։ Նարեկացու հավուն-հավունը երբեք չի ծերանալու, Կոմիտասի վերականգնած Հովանես Ղուլիերզնկացու կռունկը երբեք չի ծերանալու, որը 600-700 տարվա պատմություն ունի, Մաշտոցի շարակնոցը չի ծերանալու, եւ նրանց ինչ որ մեկը չի կարող ասել, որ այն այսօր ժամանակակից չէ։ Յուրաքանչյուր մշակույթ կարող է լինել ժամանակավոր, որը մեկ օր անց ինքը հնանալու է, ինչպես հերթական օրվա կերակուրը, եւ լինելու է հոգեվոր սնունդ, որը հազարամյակներ անց լինելու է միևնույն այսօրվա արդիական եւ այսօրվա մեր հոգեկերտվածքի հիմնասյունը։ Այս առումով կարծում եմ, մենք երբեմն սխալ արտահայտություններ ենք նետում շուկա, սխալ արտահայտություն ենք նետում ասպարես, իսկ այն, որ մեր պարարվեստը, բոլորին հրավիրում ենք մեր մենահամերգին, եւ կտեսնեք մշակութային գոհարներ, որոնք ընդամենը 2 ամիս առաջ մեռած վիճակում են, 84 տարեկան ծերունուց գրառել ենք ռազմապար, ընդամենը 6-7 պարաքայլի մեջ մարդու ոգեղենությունը կրկնապատկվում, եռապատկվում է, եւ սա տիեզերական մշակույթ է։ Հասկացեք, ինչի հետևից եք ընկել եւ ինչ եք փորձում դուք ձեր երեխաներին սերմանել։ Թողել ենք տիեզերական մշակույթը եւ ինչ-որ աշխարհիկ ցնցոտիավոր ինչ-որ մշակույթի հետևից ենք ընկել։ Ինչ վերաբերում է հեշտ մշակույթին, ես կասեմ Շաուն Պապի մի ավանդազրույց կա, Շաուն Պապի խոսքերը, երբ որ իրեն ասում են, այ քո տղան ուզում է հեշտ ապրել, իսկ դու ամեն ինչ բարդացնում ես, ինքը պատասխանում է՝ ճիշտ ապրելը միշտ էլ դժվար է։ Այ պետք է ձգտել ճիշտ ապրել եւ ոչ հեշտ։ Հեշտ լինում է այն կերակուրը, որը սննդարար չի։ Այսինքն հեշտ կերակուրը ձեզ ուժ չի կարող տալ, էներգիա չի կարող տալ, որ դուք դիմակայեք կյանքին։ Պետք է ճիշտ կերակուր ուտել, որը ձեզ ավելի պատրաստական կդարձնի հազարամյակների մարտահրավերին ազգային առումով։ Լավ, ես առաջարկում եմ հիմա մի տեսանյութ դիտենք Կարին ավանդական երկիպարի խմբի մասնակցությամբ, կատարմամբ։ Այս տեսանյութը դիտենք, վերադառնանք, շարունակենք մեր զրույցը, հիշեցնենք եւս մեկ անգամ հեռուստադիտողներին, էկրանին պատկերված հեռախոսահամարով կարող եք պատվիրել ձեր տեղերը, ապահովել ձեր տեղերը համերգային դահլիճում, որովհետեւ մեկ համերգի հա լինելու ընդամենը։ Այո։ Եվ իհարկե շատ հաճելի կլինի, որպեսզի այդ տպավորությամբ, այսպես ասած, լիարժեք առաջնորդվեք, սիրելի հեռուստատողներ, եւ ավելի կարեւոր է, սերումներ փորձենք դաստիարակել, որը իրական է եւ ավանդական գործունեություն է, ավանդույթ ընդհանրապես, դա շատ կարևոր մի բան է մեզ համար։ Դե լավ, տեսանյութը դիտենք, վերադառնանք։
շատ գեղեցիկ էր, շատ շատ տպավորիչ եւ ընդհանուր առմամբ հիմա շատ հետաքրքիր մի հարց եմ ուզում ուղղել, ինչ էր կոչվում այս բառը։ Այս բառը կարնո յետո առաջն է եւ յետո առաջ բառը ինքնին արդեն կարող է առաջ հայացքից տարօրինակ թվալ, բայց Էրզրումի բարբառով յետո առաջ եղած նշանակում էր ամուսնացած բաժանված, խելքը յետո առաջ եղած նշանակում էր ծնորված, եւ այս բառի իմաստը հիմնականում մարդու հավասարակշռությունը վերականգնելու, հոգեվոր հավասարակշռությունը, խաթարված հավասարակշռությունը վերականգնելու խորհուրդ է կրում, այնտեղ տեղեր կան, որտեղ պարային քայլը երաշտական ֆրազի ռիթմից դուրս է գալիս, եւ հաջորդ քայլը, որը շեշտադրված վերադարձվում է պարակայլը ռիթմի ռիթմիկ պատկերի մեջ, ինքը նաեւ փորձում է հոգեվիճակով բերել հավասարակշռության։ Իսկ որտեղից եք վերցնում այս ավանդական պարերը ընդհանրապես, որտեղից է սա գալիս։ Կարինը իր ողջ կենսագրության, տասնամյա կենսագրության տարիներին գյուղ առ գյուղ ընկած հավաքել է տատիկ-պապիկներից եղած ավանդական պարերը, գրառել նրանց մեկնաբանությունները, նշանակությունը, որ ցեսից են մաս կազմել, եւ անպայման մեր մենահամերգին դուք կլսեք յուրաքանչյուր մեր պարի ներկայացվող պարերի ցակումնաբանությունը, անվան մեկնաբանությունը, ինչ խորհուրդ է կրել, ինչ պաշտամունքի մաս է կազմել կամ ինչ ծիսակարգի, երբ է պարվել եւ ինչ նշանակություն է ունեցել յուրաքանչյուր պարակալը, կրունկով հարված ինչ է նշանակում, ձերքերի որ շարժում ինչ է նշանակում, աջ ու ձախ գնալու տարբերությունը, երբեմն մենք տեսնում ենք պարեր, որտեղ չենք է հասկանում աջի ու ձախի տարբերությունը, իսկ իրականում մեր դիցաբանությամբ աջ, առաջ, հաջողություն, որը նույնպես հաջողություն աջ բարի վրա նված, դրանք բոլորը հումանիշներ եւ դրական խորհուրդ կրող, եւ մեր բոլոր պարերի 90%-ը գնում են դեպի աջ, եւ միայն թարս սկո պարերն են, հիշատակի պարերն են, որ գնում են դեպի ձախ, որովհետեւ ձախորդություն, թարսություն, ողբերգություն մա, դրանք էլ իրար հումանիշներ են։ Այս ամենի բացատրությունը դուք կլսեք ամսի 17-ին բոլորս կլսենք, եւ իհարկե շատ կարեւոր է, եւ կարելի է ընդհանրապես ասել, որ այդտեղ կլինի նաեւ պատմողական համերգ, այսպես ավելի համերգ դասախոսություն, համերգ դասախոսություն։ Ես առաջարկում եմ ձեր թույլտվությամբ այսօր գովազդային դաթարների անցնել, վերադառնանք, շարունակենք մեր զրույցը, կապի մեջ են նաեւ մեսեջ ժողովուրդը, մենք անպայմանորեն ձեզ հետ կապ կստեղծենք, միայն թե համբերեք մի քանի վարկյան։ Հիշեցնում եմ Old Yerevan ռեստորանի մասին, այստեղ 13:51-ից Colorado հասցեում կարող եք մշտապես ունենալ լավ երեկո ու Երևանյան տրամադրություն, 858-484-8288 կվերադառնանք։ Սիրելի հեռուստատողներ, ես առաջարկում եմ ձեզ այն, ինչ որ առաջարկում է Համբիկ Տուրսը, մարտի 16-ին Մեքսիկո, 3 օր, 2 գիշեր։ Սնունդը եւ խմիչքը ներառյալ, ինչպես նաեւ հրաշալի նորություն Համբիկ Տուրսից, մարտի 26-ին 4 օրով դեպի Ռինո քաղաք, սիրելի բարեկամներ, Grand Sierra հյուրանոցում բացառիկ հատուկ արժեքներ, ընդամենը $139։ Համբիկ Տուրս, հեռախոս համար 240-46-90։ Ինչպես նաեւ մասնագիտացած ված բոլոր խանութրաներից ձեռք բերեք Արմենչիկի նոր ձայնասկավառակը, ունեցեք ձեր ձայնադարաներում եւ իհարկե լսեք, վայելեք եւ ունեցեք բարձր տրամադրություն։ Հիմա մեզ հետ կապի մեջ է հանրությունը, մենք սիրով կցանկանանք լսել հեռուստադիտողներին, խնդրեմ դուք եթերում եք, ողջույն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ սիրով։ Ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը եւ առավել եւս ձեր հյուրին, այո, որին շատ մեծ ակնածանքով եմ վերաբերում։ Ես կներկայանամ վերջում, բայց ասեմ, որ ես հպարտանում եմ Գագիկ Գինոսյանով եւ նրա կատարած մեծ աշխատանքով հայ մշակույթի, հայ արվեստի մեջ թողած իր ներդրումների համար, հպարտեմ այն բանի համար, որ ես նրա ժամանակակիցն եմ, հպարտեմ այն հաստի համար, որ ես եղել եմ նրա կողքին եւ աշխատել եմ նրա հետ, ես կիսել եմ իմ կարծիքը հայ մշակույթի եւ մեր արվեստի մասին, շատ-շատ բաներ ինքին խորհուրդ է տվել, եւ առաջին արտահայտությունը, առաջին ներքին ործկումը հայ պարի հետ կապված, որ ես ունեցել եմ, առաջին իմ ներքին տանջանքը, որ ես սկսել եմ, դա եղել է Գինոսյան Գագիկը։ Առաջին անգամ ես նրան եմ ասել, որ գիտեք, եկե Գինոսյան, ես չեմ սիրում հայկական պարը, կներեք իմ արտահայտության համար, նախորդ ներողություն եմ խնդրում, որ դա այլևս չի կրկնվելու։ Իսկ ինքը ինձ շատ պարզ եւ հստակ նայեց ուղիղ աչքերիս մեջ, ուղիղ աչքերիս մեջ եւ ասաց, անի գիտես, ինչու դու չես սիրում հայկական պարը, որովհետեւ դու չես տեսել իսկական հայկական։
Չես տեսել։ Այս օրվանից հետո անցած 3-4 օր հետո ինքն ինձ հրավիրեց Նարեկացի արվեստի միություն, այդ շենքը, որտեղ պիտի լիներ իր Կարին ազգագրական խմբի համերգը։ Ես ներկա եղա ու ես հասկացա, թե ես ինչ եմ կորցրել եւ ինչ եմ գտել։ Այդ օրվանից հետո ի շնորհիվ այս մարդու ես սիրահարվեցի հայկական պարին, եւ հիմա իմ կողքին նստած է իմ 85 տարեկան հորեղբայրը, որը հիացավ այդ պարով, որ քիչ առաջ այդ տեսանյութը մենք տեսանք, եւ ինքն էլ ասաց, որ այ սա է իսկական պարը։ Ընկեր Գինոսյան, ձեզ հետ խոսում է Անին Յապունջյան։ Վայ, դուք երեկ ասեցիք, աշխատել ենք նրան։ Իհարկե։ Շնորհակալություն, Անի ջան, շատ շնորհակալություն, առավել կոնկրետ, որ զրույցը տեղին էր եւ իհարկե նաեւ գերգեցիկ էր ու անակնկալ մատուցեց իր կոզանգով։ Ամեն դեպքում Գինոսյան, ես ձեզ շատ-շատ եմ կարոտել, անչափ շատ։ Կհանդիպենք։ Ես ուզում եմ իմանալ, որտեղ է լինելու ձեր համերգը, որ անպայման ներկա լինեմ։ Այ տեստում եք, անպայման պիտի հանդիպեք։ Տեստում եք, էկրանին պատկերված է հեռախոսահամար, որտեղ կարող եք պատվիրել ձեր տոմսերը։ Հիմա ուշադրություն դարձրում եք էկրանին։ Այո, այո, ես հիմա էկրանի առջև նստած եմ։ Դե զանգարեք այդ համարով, ձեր կբերեք տոմսակներ։ Ինչ Գինոսյան, ես ձեզ շատ եմ սիրում։ Կհանդիպեք 17-ին ամսի փետրվարի եւ իհարկե կունենաք լավ տպավորություն եւ տրամադրություն։ Շնորհակալություն, լավ եղեք, ահա։ Ողջույն։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ո՞վ ես։ Դուք զանգարել եք մեր շոու եթեր, խնդրեմ, լսում եմ ձեզ։ Օ, եթեր եմ զանգարել։ Ես տվյալը խնդրում եմ, ճիշտ ասած, տվեցին համարը հեռադայնի, բայց չգիտեմ արդյոք ճիշտ է թե ոչ։ Դուք կներեք, դուք զանգահարեք եթերից հետո անկախ ամեն ինչից, լավ։ Քանի տարեկան է Կարին ավանդական երգի բարի համույթը։ Կարինը ստեղծվել է 2011 թվականին, ես ինքս Հայրիկ Մուրադյանի մեծ հայ մարդու, հայոց երգի հայրիկի սանն եմ եղել։ 2001 թվականից մեի ամբողջ խումբ երիտասարդություն անցել այս դպրոցը եւ հայացել ավելի եւ հայացած գնացել իր երթը այս կյանքում շարունակել եւ այդ հայությունը տարածել նաեւ իր երեխաների մեջ, մենք արդեն թորնիկներ ունենք Կարինի եւ պետք է ասեմ, որ 7 տարի արդեն 10 տարուց 7-ը մենք բարերի բաց դասեր ենք անցկացնում Երևանում եւ ամեն ամսվա վերջին ուրբաթ օրը Երևանում տոնախմբություն է, որտեղ սկզբում 50, հետո 100 եւ հիմա ամառային ամիսներին Կասկադում 500 հայ երիտասարդ մեզ հետ միասին պարում է եւ մի ամբողջ բանակ կա մարդկանց, որոնք ոչ թե բեմի համար են պարում, այլ իրոք վերադարձել են իրենց մշակույթը իրենց եւ հարսանիքներում, ծիսական արարողությունների ժամանակ իրենք առանց մեզ, առանց Կարինի պարում են իրենց պարը եւ մենք ամեն նման միջոցառման վերջում անպայման 4-5 ձայնասկավառակ նվիրում ենք լավագույն պարողներին, լավագույն ակտիվ մասնակիցներին եւ այս պարեղանակները եւ պարերը տարածվել է ոչ միայն Երևանով մեկ, այլ նմանատիպ միջոցառումներ անցկացրել ենք սկսած Գյումրիից մինչեւ Գորիս եւ նաեւ Արցախում ենք անցկացրել եւ վստահ եմ, որ այսօր Հայաստանի տարբեր ծայրամասերում կարելի է գտնել մարդկանց, որոնք արդեն հասկացել են մեր մշակույթի ոգեղեն ուժը եւ հասկացել են, որ առանց դրա մենք չենք կարող ներդաշնակ լինել մեր տեսակի հետ։ Կոմիտաս ասում էր, ամենեն մաքուր հայելին է ցեղին, երաշցունը, մշակույթ ամենեն մաքուր հայելին է ցեղին, եւ քանի դեռ մենք ինքնաճանաչ չենք եւ մեզ տրված է սխալ հայելի, այն խեղկատակների սենյակ կա, չէ՞, որ նայում ես եւ մեկին գերես ու ստալու ծիծաղի սենյակ, եւ քանի դեռ մենք այդ հայելիների մեջ ենք, փորձում մենք ինքներս մեզ տեսնել, մենք ծիծաղելի վիճակում ենք լինել, եւ դա ազգային խնդիր է, չէ՞, դառնում, իհարկե։ Իհարկե, ես ասում ազգային անվտանգության խնդիրը դառնում, շատ բաներ, որ անվտանգության խնդիրը, այո, որովհետև կարծես թե մշակույթը ինչ-որտեղ շեղվում է իր իրական ակուկներից ու ճանապարից, իսկ ինչ է խոսում այդ ամենի մասին մեր հրգաժան մշակույթի նախարարը։ Մշակույթի նախարարը, կարծում եմ, այն օղակներից է, որը ի ուրախություն ես բավականին լավ վերաբերվում ունեմ, անավանդ վերջին ժամանակահատվածում մենք նաև համագործակցում ենք, դրան նպաստեց նաև այն, որ Կարինը հանդգնելով բավականին ֆինանսական խնդիրներ 2011 թվականին գնաց մասնակցելու Իսպանիայում համաշխարհային ազգային պարերի համաշխարհային մրցույթ փառատոնին, որը 25 տարի շարունակ անցկացվում է,
Եվ Կարինը առաջինն էր Հայաստանից, որի հայտերը ընդունվեց եւ տեսակրությունները անցան առաջի ընտրությունը, եւ մենք մասնակցեցինք եւ յուրախությունը զբաղեցրինք առաջի հորիզոնականը եւ մենք ճանաչվեցինք լավագույն պարը աշխարհում, եւ դրանից հետո մինչ այդ էլ վատ վերաբերմունք չկա, դրանից հետո վերաբերմունքը կտրուկ փոխվել է, եւ հիմա ամեն կերպ փորձում են աջակցել, որովհետեւ իրոք Կարինը արդեն այդ հաղթանակից հետո եթերում նման միտք հնչեց, հայլուրի եթերում Կարինը խումբ չէ, Կարինը գաղափար է, եւ այս առումով կարծում եմ Կարինի թիկունքին մի մեծ բանակ կա կանած, եւ պետք է հաշվի նստել նրա հետ, որ այսօրվա երիտասարդության մի ստվար հատվածին իրենց մշակույթը ոչ միայն հետաքրքիր է, այլ նաև նրանք այդ մշակույթի պաշտպանող բանակն են դարձել։ Իսկ այն, որ հետաքրքիր չէ, նրանց ոնց ենք բերում հետաքրքրության դաշտ, ըստ ձեզ ինչ ջանքեր, ինչ աշխատանքներ են պետք։ Կարծում եմ միակ խնդիրը ավելի լուսաբանել, ավելի կոպիտ եմ ասում, պարզապես կան երիտասարդներ, որոնք հեռացել են կարծես թե այդ ամենից։ Ուղղակի կա մի ստվար հատված, որոնք ուղղակի ծանոթ չեն դրան, ոչ թե հեռացել են, երբեմն այն նման հայկական պարտ չեմ սիրում, որովհետև ռիսկական պարտ չես տեսել, որովհետև այս ամենը չի լուսաբանվում, այլ նորից ուզում եմ այդ մարդկանց ասենք մեջ բերեմ, պորտը բաց մի քանի աղջիկա օրական 17 անգամ ցույց են տալիս, բայց ասենք մաքուր ավանդական մշակույթ, ես կոպիտ բառ եմ ասում, Կոմիտասը վտարված է հայկական եթերից, վտարված է բառացիորեն, եւ մինչեւ դա չլսի հայ երիտասարդը, իր համար դաստիարակության մի մաս չդառնա, ինքը չի կարող ներդաշնակել։ Բայց այսպեսի շատ ցուրտ կարծիքներ կա, որ ասում են լավ, ինչքան, ինչքան Կոմիտաս, ինչքան Սայաթովա, ինչքան ինչքան Կոմիտաս, ինչքան էս բաները, ինչքան, չի արդյոք երեկո լսում ենք, ասենք այդ տղտղկան, ճղճղկան ինչ-որ մշակույթ, կեղծ մշակույթ, որը բացի աղճատելուց մեր տեսակը, ինքը ուղղակի մեզ խարխլում է։ Մենք առավոտից երեկո ինչ-որ քարը քարի վրա դնելով ինչ-որ տաճար ենք կառուցում, մեկ է գալիս է մի մշակույթ, որը ավելի շատ փոթորիկ է հիշեցնում, սրբում տանում է, և մենք հաջորդ առավոտը նորից պետք է սկսենք կառուցել, որը որ ազգային գերխնդիր է դառնում և կամաց-կամաց շատ վտանգավոր է ամեն դեպքում։ Լավ, մենք ունենք ևս մեկ տեսանյութ Կարինի կատարմամբ, ուզում եմ անպայման դա եթերում լինի, խնդրենք մեր ռեժիսորին, մեզ հուշում են, որ նաև ունենք հեռախոսազանգեր, բայց եկեք տեսանյութը դիտենք, այնուհետև վերադառնանք, եկեք դիտենք տեսանյութ ևս մեկ անգամ Կարինի կատարմամբ, սիրելի բարեկամներ, հիշեցնում ևս մեկ անգամ հեռուստաէկրանի պատկերված հեռախոսահամարով պատվիրեք ձեր տեղերը, այդ օրը լինելու է նաև պատմություն, և այդ ամենը լինելու է նաև անակնկալի տեսքով, մի խոսքով, տեսանյութ մեր եթերում։
Շատ լավ է, շատ լավ դրամատրություն է ստեղծում։ Մեկ հեռախոսազանգ եւ ասենք գովազդների, լսենք հերոստատողին, ողջույն։ Այո, դուք եթերում եք, խոսեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եք ձեզ, սիրով։ Գրիշական ողջունում եմ ձեզ եւ յուրին։ Շնորհակալություն։ Ազգագրական անսամբլին հաջողություններ եմ մաղթում այս քաղաքի մեջ։ Բրավո։ Մի հարց այդ կրկնում է, ինչպես առաջացավ Կարին անունը, արդյոք ձեր յուրը անունը չեն հիշում։ Գագիկ Կինոսյան։ Գագիկ Կինոսյանը արմատներով գաբունեն Կարին քաղաքի հետ։ Եկեք այս հարցին գովազդներից հետո պատասխանենք, որովհետև ես կարծում կարող եմ երկար խոսենք, բայց մինչ այդ գովազդները կարևոր են։ Հիշեցնում եւս մեկ անգամ, հարց Պաուն Շապ 63-62 Վենայս Բուլվար 818-785-4558 կվերադառնանք եւ կլսենք պատասխանը։ Ազգային պարերի համաշխարհային փառատոնի առաջին մրցանակակիր Կարին երգի եւ պարի համույթը կներկայանա շատ սպասված համերգային ծրագրով։ Beyond the Stars Palace Patronum, Փետրվարի 17-ին, ժամը 7:30-ից։ Տոմսերի համար զանգահարեք 818-265-0506։ Այո, սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ փետրվարի 17-ին Glendale Beyond the Stars ամերիկացրահում տեղի կունենա Կարին ավանդական երգի պարի ամերիկային ծրագիրը, ախմբի ամերիկային ծրագիրը։ Տոմսերի համար զանգարեք 818-265-0506 հեռախոսամարով, երեկոյի սկիզբը 7:30 րոպեին։ Պարոն Գինոսյան, Կարինը ինչ կապ ունի ձեզ հետ եւ որտեղից վերցրեցիք այս անունը։ Անկեղծ ասած, 200 տարիներ ես փարում եի արդեն եւ մի միտք սողոցում էր իմ ուղեղը, որ ես արդեն գիտեմ նույնիսկ Համշենա հայերի պարեր, Պարսկա հայքի պարեր, բայց իրականում Հայաստանում ասպարեզում չկային կարնոպ պարանմուշներ։ Իսկ ինքս ծնվել եմ Ախծխա քաղաքում, որը Վրաստանում է գտնվում, այսօր Վրաստանում է գտնվում, իսկ ախծխացիները բնիկ տողմի քերզրումցիներ են, կարինցիներ են։ Եվ գիտեմ, որ տատիկիս պատմելով, իմ պապը, որը երկրորդ համաշխարհային պատերազմից չի վերադարձել, շատ հայտնի պարող է եղել եւ Ախծխայի կարնոպ բոլոր բարերը շատ գեղեցիկ պարել եւ իրենից պահպանված 5 նկարներից 2-ը պարելու տեսարաններ էին։ Եվ ես փորձեցի վերականգնել այդ բարերը, տեսնել, հասկանալ եւ գնացի Հայաստանի Հանրապետության ազգագրության ինստիտուտ, ակադեմիայի, որտեղ Սրբույի Լիսիցյանի աշակերտներից, Ժենյա Խաչատրյանից եւ Էմմա Պետրոսյանից սկզբից փորձեցի հայթայթել այն նյութը, որը վերաբերվում է կարնոպ արանմուշներին։ Հետո ես ինքս փորձեցի բանահավաքությամբ զբաղվել եւ Ախծխայի բոլոր գյուղերը հատ առ հատ 3 անգամ ման եմ եկել և փորձել եմ գրառել, և բավականին մոտ 3 տասնյակ պարեր գրառել, մենակ կարնո պարեր, որոնցից լավագույններ այսօր մեր համերգացանկում ընդգրկված են, և կարնո Քոչարի, և Ֆնջան, և Տուկ մեկը տեսակ Յետո առաջ, և տարբեր պարեր, որոնք իրոք կարելի ասել մշակութային գանձեր են։ Այսպես ես արմատներով Կարինցի եմ եւ մի խոսքով կարծում եմ սկզբի առաքելությունը Կարինի, որ նոր ստեղծվեց, կարնո մշակույթը ներկայացնելն էր, բայց հետո այսպես ճակատագրի բերումով Կարինի աշխարհագրությունը մեծացավ եւ այսօր սկսած Սեբաստիայից մինչեւ Արցախ, Պարսկահայքից մինչեւ Համշենա հայք։ Մենք ունենք հեռախոսազանգեր, շատ են մեզ զանգում, լսենք, որովհետեւ մենք ժամանակ չունենք, շատ ժամանակ է։ Լսում եք ձեզ։ Կարող եք խոսել, լսում եք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գրիշա ջան, շատ լավ հաղորդում է եւ քոնը ուշ ծողական եւ ճանաչողական եւ գիտական հաշրվա քոքյուրին փոխանում եմ, բարև ձեզ, պարոն Գինոսյան։ Բարև ձեզ։ Ծանոթեմ ոչ մի անգորվես տարիքը մեր ճարարության դեպքում, այլ ինչ շատ է դուր գալիս, ես դուք ռեգավարում եք դիրաշտական երկիաշ ճամփաշինը հայ ասպետը խաղում։ Դե ես ինձ ուրախացնում այն, որ այդ երեխաները որքան գիտելիքներ են հավաքել, որքան խելացին, որքան լավ են մասնակցում, տեսեք շախմատը շատ առաջնություն շայց ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն եմ հայտում ձեզ։ Շնորհակալությանը կարծում եմ թաքի մի բան եք ոգնի, դիստուկ ինչ եք կարծում, չի կարող երկը շորշտական այդ պալիրը դպրոցներում, որեր են մի քում պամին, մի դպրոցում մի փոքի քում կազմակերպել։
Շնորհակալություն, մենք ներերություն եմ խնդրում, ձեր հարցը շատ երկարեց, մենք ժամանակ չունենք։ Ասեմ, որ մենք այդ ծրագիրը վաղուց ներկայացված եւ հուսանք, որ մոտակա էկոխ տարեշրջանում նաեւ դպրոցներ կփորձենք մտցնել հայկական ավանդական պարը, նաեւ ռազմական կառույցներ ռազմապարը։ Եղավ, շնորհակալություն, շատ շնորհակալություն, որ եկաք մեր շոուի։ Ձեզ շնորհակալություն, շատ ուրախ եմ ձեր մասնակցության համար։ Շնորհակալություն, որ հրավերքը չմերժեցիք, ամսի 17-ին ձեզ բարի երթ Լոս Անջելեսում եւ իհարկե բարի երթ Կարին ավանդական երկիպարի խմբին ամբողջ աշխարհում հայերի համար եւ իհարկե ողջ աշխարհի համար։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր այսքանն էր։ Մնացեք միշտ մեզ հետ, մեր եթերներում ապրեք խաղաղ ու երջանիկ եւ հիշեք ամսի 17-ին բոլորս դեպի Beyond the Stars համերգասրահ։ Այսօր այսքան, լավ մնացեք, ցտեսություն։